Ողջունում եմ բոլորին։ Այսօր ճիշտն ասած վերջի անգամ եմ եթեր մտնում, որտեվ այնքան են ինձ ջղայնացրել, այնքան եմ հունից դուրս եկել, որ որոշել եմ, որ վերջում ամենավերջում մտնեմ, մենակ տեսնեմ, որ ընտրությունները անցել է, նորմալ է անցել ու անցնեմ առաջ։ Որտեվ արդեն իրականում հոգնել եմ այս ամեն ինչից, այս ներվային ապրումներից, այս անընդհատ դեղեր խմելուց ու չգիտեմ էլի, ու որ հասկանում եմ այդ ամեն ինչը ապարդյուն է։ Ժողովուրդ ձենս լսվում է։ Այսօր նաև կպատասխանեմ մի քանի հարցերի։ Տեսնեմ ինչ եք գրում, մի քանի հարցերի կպատասխանեմ։ Լսում եք ինձ։ Ժողովուրդ ձենս լսվում է։ Եթե լսվում է մի բան գրեք էլի, անկապ չխոսամ։ Լավ, երևի թե կլսվի, ասեմ ասելիքս, ուրեմն հերիք չէր այն իրադարձությունը, որ տեղի ունեցավ Սյունիքի մարզում, Անջան մտար ողջույն, մի հատ ասա լսվում է ձենս։ Հերիք չէր այն իրադարձությունը, որ տեղի ունեցավ Սյունիքի մարզում, մի հատ էլ դրան հաջորդեց Աշտարակի մարզը, որ էլի փորձեցին ճանապարհներ փակել, չգիտեմ ինչեր անել, ու հիմա ժողովուրդ, ես այնքան բարկացած եմ այս տեղի ունեցածներից, որ ուզում եմ մենակ մի բան հասկանանք, մենք այսքանովս, հա, այս Փաշինյանին աջակիցներս ուզում եմ մի բան հասկանանք, որ սենց շարունակվել չի կարա լինի։ Կամ մենք բոլորս մեր տներում պիտի դառնանք նստած հիվանդներ, դեղերի տակ նստած մարդիկ պիտի դառնանք, որովհետև ամեն անգամ լսել ու չկարանալ ինչ-որ մի բան անել, այդ անկարողությունից մենք ուղղակի դառնալու ենք հոգեկան հիվանդներ։ Կոպիտ ասած, դա հələ մեղմ ասած։ Կամ էլ պետքա, չգիտեմ, որոշենք, մի մարդու նման որոշենք, պարոն Փաշինյանը ոնց էր, մի օրում հայտարարեց հանրահավաք, աշխարհի որ ծայրից ասես հելան եկան։ Մենք բոլորս այսքան ժամանակ չհասկացանք, որ այդ տականքները թավիշ լեզուն չեն հասկանում, այ մարդ, այդ մարդիկ արդեն սովոր են բռնյությանը, այդ մարդիկ սովոր են, որ իրանց գլխին պիտի անընդհատ բամփեն։ Իրանք սովոր են դրան, բա մենք ինչ անենք, այս ժողովուրդս ինչ անենք, նստենք տունը, հա, անընդհատ ներվային ապրումների մեջ սպասենք տեսնենք, վայ, Փաշինյանը գնաց այս ինչ տեղը դեմը առան ճանապարհ փակեցին, վայ այս մեկը սենց հայոյեց, վայ այն մեկը նենց հայոց, մենք այդ ամեն ինչը նստած տան մեջ սենց լարված սպասենք ու ոչ մի բան չանենք, այ մարդ այդ ժողովուրդը ուզում է պատրաստի, ուզում է քաղաքացիական պատերազմ։ Լավ, ուզում է մենք ինչի էդի չենք անում։ Հա, ժողովուրդը հեշտ է ասում է չտրվեք սադրանքների։ Ոչ չտրվենք այդ սադրանքներին։ Եվ որ մարդիկ ակնհայտ հայոյում են
մարդկանց ընտանիքները։ Այսինքն պետք է գան կանգնեն ափաշկյարա, կանգնեն աչքերներից մեջ նայեն, ասեն ես քո տուն ու տեղը սենց անեմ, որ մենք հասկանանք, վայ գիտես ինքը մեզի հայոյեց։ Մարդիկ ափաշկարա հայոյում են, վարչապետին դեմ առ դեմ կանգնած հայոյում են։ Ինչ կապ ունի այստեղ ԱԱԾ-ն, ինչ կապ ունի այստեղ ոստիկանության աշխատակիցները։ Մենք մեր անելիքը թողած, մենք պիտի նստենք, սպասենք, վայ ոստիկանության աշխատողը որոշեց սենց անի կամ ԱԱԾ-ն որոշեց սենց անի։ Վերջում էլ պարոն Փաշինյանը գա տուն, առանձնատան դիմաց ժողովուրդը հավաքված ելնեն։ Ախպեր այդ ժողովուրդը ընդամենը կազմում է 50-60 հոգանոց ժողովուրդ։ Մենք իրանցից շատ ենք։ Հավատացեք, մենք որ վարքյանին որոշեցինք, որ պիտի դուրս գանք, իրանք մտնելու են ծակերը, որովհետև իրանք այդքան մեջք չունեն, հասկացեք։ Իրանք 5000, 10000 դրամով դուրս եկած մարդիկ են։ Փաշինյանը գնացել էր այն ընտանիքի տուն, այդ անունը չեմ հիշում, եթե հիշում եք նշեք, ստեղ կկարդամ կասեմ, ուղղակի չգիտեմ ինչի նամակները չի գալիս ինձ մոտ, դուրս է եկել ասում է ես չէի ուզում իրանց վրա դուրը բացե, իրանք զորով եկան, այ լրփի ծնունդ, դու չէիր ուզում, իրանք էլ դուրը ջարդեցին մտան քո տուն, հա? Հələ փոխանակ գոհելն ես, որ եկավ այդ մարդը տեսավ ինչ պայմաններում ես ապրում ու ինչ պայմաններում ես դու ապրել առհասարակ, մինչև հասել ես այդ տարիքի։ Մի հատ էլ կանգնում ասում է, բանը, ես դուրը չէի ուզում բացի, իրանք եկան մտան։ Բայց չէ ասեք դրա այդ նման լրփի վաստակի մազից բռնես, հանես դուրս շպրտես, բերես հրապարակում, թքես ճակատին, ասես քեզի այն պայմանը, որ դու ապրել ես տարիներ շարունակ, քեզի այդ պայմանը հələ քիչ է։ Լավ, թավիշ, ինչքան այդ թավիշը խաղացնենք։ Պարոն վարչապետ, խնդրում եմ, այս ուղերձս թող հասնի ձեզ։ Խնդրում եմ նայեք ու լսեք իմ ասածները։ Լավ, ժողովուրդը մի ամբողջ ասք ասեց կանգնածա ձեր կողքին։ Ասեցինք դա, ապացուցեցինք դա այդ հանքների ժամանակ։ Լավ, ինչքան նստենք տունը ու սպասենք, որ օրը մեկը մի բան կհայոյի կասի։ Լավ, այդ մարդկանց մակարդակը դուք չեք տեսնում, լավ, մեկին ձերբակալեցիք, դուրս կգա այդ լրփի վաստակի հորողբոր տղեն, դուրս կգա այդ հորողբոր տղու ընկերը, դուրս կգա Պողոսը, դուրս կգա Պետրոսը, բայց դրանց ինչ եք անելու, դրանց դեմ թողեք մենք ժողովուրդս առնենք, խնդրում եմ ես ձեզ, թողեք մենք դուրս գանք նրանց ինչ որ պետք է ասենք։ Մեզ դուր չի գալիս, եթե օրինակ ես վերցնում եմ իմ վրա։ Ոնց ուզում եք նայեք այդ իմ հարցին։ Մեկը դուրս գա, ես այդ ֆեյքերի մասին չեմ խոսում, այս ֆեյք լրփի ծնունդները ինչ ասես կարան գրեն։ Մեկը դուրս գա ափաշկյարա կանգնի իմ աչքերի մեջ ասի, ես քո տուն ու տեղը, քո ընտանիքը, քո երեխեն, երթվում եմ իմ միակ մինուճար աղջկանով։ Դանակը կկոխեմ սիրտը։ Ջանդամ թե դրա համար չեմ տարիներ շարունակ չեմ նստի։ Դրել ենք թավիշ ենք խաղում, թավիշը այդ մարդիկ փաստացի չեն հասկանում այդ լեզուն, մենք էլ այն ժողովուրդն ենք փաստացի, որ մենք չենք ընդունում այդ հայոյանքները, չենք ընդունում այդ ամեն ինչը, ժողովուրդ կոչ եմ անում բոլորիդ, միած թափեք ամեն մեկս տունը նստած չենք կարա ասենք, վայ գիտես կամ Facebook մտնենք գրենք սենց արագ, պարոն վարչապետ մենք ձեր կողքին ենք, վсё, անցավ գնաց, թե պարոն վարչապետին ինչ կասեն, պարոն վարչապետին ոնց կհայոյեն, ճանապարհը ոնց կկտրեն, դա մեր ընդհանրապես փաստացի դուրս է գալի, որ մեր ոչ մեկից պետքը չի, հա։ Մենք տունը նստած մենակ կարում ենք լավ գրենք, գործով պիտի ապացուցենք ժողովուրդ։ Եթե անգամ մենք չենք էլ դուրս գալիս, մենք պետք է հավաքվենք բոլորս, բոլոր աջակիցներով։ Պահանջենք պարոն վարչապետին, որ նա մեզ ընդունի, մենք իր հետ զրուցենք ու խոսանք, որ վերջ ենք տալիս այս ամեն ինչին։ Հասկացեք, տարիներ առաջ Սերժի ու Քոչարյանի ժամանակով ոչ մեկ մի հատ տար չէր կարա ասել, որովհետև հաջորդ վարքյանին պատվալում այնքան կծեծեին, արնալվիկ կանեին, չերեկարանը ողջ մնար։ Ու փաստորեն դուրս է գալիս, որ այս ժողովուրդը սովորա հենց այդ պայմաններին։ Նայեք այդ հաստավզերին, նայեք այդ կերած խմած լկտի շներին, նրանք սովորեն այդ ամեն ինչին։
Բայց մենք սովոր չենք դրան։ Մենք սովոր չենք, որ մեզ կարան հայոյեն ու էդի անցնի գնա։ Եթե դուք սովոր եք, ես դրան սովոր չեմ։ Եթե դուք դրան պատրաստ եք, ես դրան պատրաստ չեմ։ Ես մենակովս պատրաստ եմ դուրս գալու այդ ամբողջի դեմ ու ասելու, որ նրանք կոպիտ ասած, այդ հավաքվածները, այդ քֆուր տվողները սաղ բի տղեկ են։ Ու թող մեկը ինձ հակառակը չհամոզի, որ նրանցից մեկը կարա լավը լինի։ Նրանցից որ նայեք, փաստացի սենց է դուրս գալիս։ Պատերազմ եղավ, այդ մարդիկ պատերազմը չհարգեցին։ Ինչքան էլ որ հելն են ասեն, վայ գիտեք, մենք պատերազմ ենք հարգում, մենք պատերազմի տղեկի զոհերի համար հելել ենք սեղ, պահանջում ենք, պտի վարչապետը հող չտար եւ այլն եւ այլն։ Էդի տեսանք, չհարգելը իրանց տեսանք։ Էդի առաջինը տեսանք։ Խնդրում եմ մի զանգեք ժողովուրդ։ Առաջի չհարգելը տեսանք, որ այդ չեն հարգում մեր զինվորներին։ Հիմա եկել է Եղեռնի օրն ա եղել, ցեղասպանության օրն ա եղել, կոտորածի օրն ա գալիս, նրանք դա էլ նորից չեն հարգում։ Նրանք նորից հիմա փորձում են ինչ-որ մի բան անել, սարքել, որ նորից բարդվի պարոն Փաշինյանի վրա։ Հասկանում եք, այս ամեն ինչի լուծումը, որ վերջնական դուրս գանք ու այդ բոլորին ապացուցենք, որ եթե այդ ամեն ինչը չի որոշվում, իրանք իրանց տները չեն գնում, ուրեմն մենք էլ մեր համար հելնում ենք ու քանում ենք։ Ինչ է նշանակում դուրս գա բանը, ճանապարհ փագեն, Սյունիքցիք դալբայոբերին բերեն լցեն ընդեղ, հաստավեն բերեն լցնեն ընդեղ, բանը, ընդեղ հայոյանքներ հասցնեն, ճանապարհներ փագեն, մի հատ էլ հետ գալու ճանապարհին գա բանը, Արտաշատ հասնի, Արտաշատցիք փագեն ճանապարհ, մենք էս էինք ուզում ժողովուրդ, մենք սրան էինք ուզում գնայինք։ Եթե ուզում եք գնաք, ամեն մեկը ձեր տներում նստած պայքարեք, յանիմ սուտի պայքարեք, գրեք ամեն մեկը կոմենտ գրեք, մեկը մեկին գրեք, որ մենք վարչապետի կողքնենք։ Ես այդ չեմ ուզում, ախպեր, եթե ես այտենց պիտի լինի, ես ընդհանրապես չեմ մտնի այս սայթերը։ Ընդհանրապես չէ, որովհետև հերիք այմ առողջության հարցն է։ Բռերով օրը 1000 հատ դեղ եմ խմում։ 27 տարեկան աղջիկ եմ, արդեն ինչ հիվանդություն ասես, ինձի չեն ասել։ Այս ներվային ապրումներից։ Ես չեմ ուզում։ Եթե էս է ձեր պայմանը, էս է ձեր որոշումը, ուրեմն ես դուրս եմ գալիս, ընդհանրապես չեմ մտնում, կմտնեմ մենակ այն ժամանակ, երբ որ ընտրությունները կանցնի։ Վсё։ Այդ կլինի իմ ասածը, եթե էս է ձեր պայքարելու միջոցը, իմ պայքարելու միջոցը սա չի, ես չեմ ուզում սենց պայքարեմ։ Որովհետև Աստված ինձ շնորհել է դուխ, ես ունեմ այդ դուխը, ցանկացած մեկը ով կփորձի հելնի իմ դիմացը, ու ինձ նման ձևով հայոյի, պատրաստ եմ դանակը մտցնելու սիրտը, պատրաստ եմ գնալու տարիներ դատվելու։ Բայց չեմ կարա սուսուփոս նստեմ իմ տունը։ Ու լսեմ ոնց հայոյեցին, որովհետև ժողովուրդ հասկացեք մի բան, երեք Էդվինի հետ եթերի ժամանակ էլ նորից ասեցի, նորից ասում եմ։ Հայոյանքը հասցնողները միայն չեն հասցնում պարոն վարչապետին։ Հասցնում են մեզ բոլորիս, ով որ աջակիցա նրան։ Մարդիկ փաստացի ասում են, աջակիցներին էլ եւս քրվում են կամ չգիտեմ ինչ են անում։ Վարչապետին մենակ չեն քրվում, մեզ բոլորիս են քրվում։ Ինձ քրվողը լավ տղայա թող գա կանգնի իմ դեմը, կանգնի աշկերիս մեջ քրվի, ես էլ եթե այդքան թույլ մարդ եմ, թողեմ գլուխս կախեմ անցնեմ գնամ։ Եթե այտենց հարցին սենց ենք նայում։ Չէ, դուրս եկեք ձեր տներից, ապացուցեք, ես նորից եմ կրկնում, այն մարդիկ, ովքեր որ ասում են, սադրանքների չտրվեք, մենք այս 3 տարի փորձում ենք սադրանքների չտրվել։ Ինչ ենք ստանում, ինչ են դնում դեմներս, սադրանքների չենք տրվում, ինչ են անում այդ մարդիկ։ Արդեն տուն ու ընտանիք են հայոյում։ Մի օր էլ վաղը մյուս օր կգան կասեն Փաշինյանի աջակիցն է, զենքը կպահեն գլխիդ, կգյուլեն դե գնա։ Էդի կստացվի, որ վայ գիտես ինչ կա, ես սադրանքի չտրվեցի, թողեցի եկավ ինձի տանս մեջ գյուլեց, հելավ գնաց։
Էդ ենք ուզում։ Նամուս, թասիբ, ժողովուրդ ինչ եղավ, մեռավ ձեր մեջից։ Տղամարդիկ, մեռավ ձեր մեջից այդ նամուս թասիբը։ Ախպեր, նստել եք տան մեջ, թավիշ եք անում։ Հասկացեք, ձեզ են վիրավորում, ձեզ են քրպում, ձեզ են հայոյում, հել եք ոտի կանգնեք։ Ինչքան կարանք մենք աղջիկներով հելնենք խոսանք, ինչքան կարանք մենք մեզի ճղենք հանուն ձեր ապագայի, ձեր լավ ապրելու։ Մենք մեր աղջիկ տեղներս հենց հիմա ասում եմ զենքը տան ձեռս ասեն գնա այնտեղ մի հատ հաստավզի գյուլի կգնամ կգյուլեմ որտեվ գիտեմ որ դրանից հետո մի հատ հաստավի ստականքի վաստակ կպակասի երկրից Սաղ կյանքներդ ծախված եղակ սաղ կյանքներդ Բաղրամյանում ներկա գտնվողներ, այդ ճանապարհներ փակողներ, սաղ կյանքներդ անթասիբի նման ծախված եղակ։ Ինչ եք էլ ուզում։ Հիմա ինչ եք ուզում հասնեք։ Դեմը ապրիլի 24-ը տականքի վաստակներ, այ վիժվածքներ։ Դեմը ապրիլի 24-ը չհարգեցիք պատերազմի զոհվածներին, հարգեք գոնե ապրիլի 24-ը։ Ես մեկ էլ մի բան եմ կոչ անում, ժողովուրդ։ Մենք Փաշինյանին չասեցինք, չէ՞ որ արտահերտ ընտրություններ անի։ Ինքը իրան որոշեց արտահերտ ընտրություններ։ Ես դեմ եմ այդ արտահերտ ընտրություններին։ Կոպիտ ասած ժողովրդական ասված լեզվով քաքողի դեմը պիտի ցռես։ Այդ այնց պիտի աներ։ Ասում էին, պահանջում էին արտահերտ ընտրություն։ Պիտի նա չաներ արտահերտ ընտրությունը, որովհետև մենք իր աջակիցները իր կողքին Դրանում վկա եղան այն ժողովուրդը, ովքեր որ հանրահավաքին հավաքված էին։ Հազարավոր մարդիկ էին այնտեղ կանգնած։ Ինչ արտահերտ ընտրություն։ Մենք դեմ էինք այդ արտահերտ ընտրություններին։ Նրանք հիմա այս ամեն ինչը անում են, ժողովուրդ ջան։ Նրանք այս ամեն ինչը անում են, որ այդ ընտրությունների օրը, չգիտեմ, ինչ որ մի բան կազմակերպեն։ Որովհետև նրանց պլանների մեջ չէր այս արտահերտ ընտրությունները, որովհետև նրանք շատ լավ գիտեին, որ արտահերտ ընտրություններ արվի, միևնույնն է Փաշինյանն է անցնելու։ Դրա համար նրանք չեն սթրվում տեղները, նրանք ամեն ինչ անում են, որ ժողովրդին մեկը մեկի դեմ հանեն։ Առանց չգիտեմ ինչ որ մի բան խոսալու, առանց չգիտեմ ինչ որ մի բան պլանավորելու։ Եկեք հավաքվենք, թող մի 10 հոգի լինի։ Թող մի 10 հոգի լինի, հավաքվենք, գնանք պարոն վարչապետի հետ, նստենք խոսանք։ Մենք նրան ընտրել ենք, նա էլ պարտավոր է մեզ հետ զրուցի, մեզ ընդունի իր մոտ, զրուցի մեզ հետ ու մեր հարցերին պատասխանի։ Եկեք գնանք հավաքվենք ու նրան ասենք, որ մենք ժողովուրդս ու ժողովրդի անունից խոսանք, որ մենք ժողովուրդս դեմ ենք արտահերտ ընտրություններին։ Թող հրաժարվի ու եթե ուզում են քաղաքացիական պատերազմ, մենք պատրաստ ենք, վարկյան չենք կորցնի ու դուրս կգանք այդ քաղաքացիական պատերազմի։ Ջրցան մեքենաներ ունեն, ինչի չեն հանում օգտագործում այդ ջրցան մեքենաները։ Ժողովուրդ, հիմա հարցս ուղղում եմ ձեզ։ Դուք կողմ եք, որ լինի արտահերտ ընտրություններ, թե դեմ եք։ Դուք պատրաստ եք արդյոք մեզ հետ հավաքվելու եւ գնանք վարչապետի մոտ։ Հասանելի դարձնենք մեր խոսքը։ Պատրաստ եք արդյոք վերջ դնելու այս թավիշին։ Պատրաստ եք արդյոք տղամարդկանց էլ է խոսքս վերաբերվում։ Պատրաստ եք արդյոք վերջապես ձեր ինքնասիրությունը պահելու ու պաշտպանելու, որտեվ եւս նորից մի անգամ կրկնում եմ։ Այդ հայոյանքները նաեւ ձեր ու ձեր ընտանիքներին էր վերաբերվում։ Եթե պատրաստ եք սուսուփուս նստելու, նստեք։ Ինչ ասենք։
Դեմ ենք ընտրությանը։ Այո, ժողովուրդ, որովհետև ես նորից եմ ասում, այս արտահերտ ընտրությունը, հա, մի կողմից լավ է, որովհետև մենք վստահ ենք, որ նորից մեր վարչապետն է անցնելու, բայց մի կողմից վատ է։ Ով են դրանք, ով են այդ, չեք տեսնում, եթե նայ մարդը ասում է անելու ենք արտահերտ ընտրություններ, հունիսի 20-ին օրն էլ է որոշվել։ Անգամ դրան չեն սպասում, որովհետև այդ մարդկանց նպատակը լրիվ այլ բան է։ Որովհետև նրանք գիտեն, որ անգամ եթե արվեց արտահերտ ընտրություն, մեկը միևնույնն է անցնելու է Փաշինյանը։ Դրա համար նույնիսկ դրան չեն համակերպում դրանք, չեք տեսնում։ Մեկը գրել է «Խի եք վախում ընտրություններից»։ Մենք ոչ մի բանից չենք վախում։ Մենք վախենալու ընդհանրապես պատճառ չունենք, նորից եմ կրկնում։ Այստեղ հարցը այն է, որ այդ տականք շները իրանք չեն սպասում այդ ընտրությանը։ Նորից ճանապարհներ, նորից սադրանքներ, նորից հայոյանքներ հասցնում են այս ժողովրդին։ Այո, ես համաձայն եմ, որ մենք արդեն ընտրել ենք։ Մենք մեր ընտրությունը 2018 թվականին արդեն արել ենք ու ընտրել ենք մեր վարչապետին։ Էլ արտահերտ ընտրությունը ստեղ պրիչոմ, եթե այս մարդիկ այդ լեզուն չեն հասկանում։ Այս մարդկանց նորից եմ կրկնում, պետք է դուբին կեքով վերցնես, հելնես տաս այդ հաստա վիզ ջաններին, որ նոր իրանք սթրվեն տեղները։ Ջինջան, դրանք մարդկանց նենց թվերով են կաշառում, էլ ճար չունեն, մնաց մեր ժողովուրդը չկաշառվի։ Ուրեմն այդ կաշառվելու պահով, հա, այդ գումար վերցնելու պահով ժողովուրդ, ասեմ սենց մի բան։ Այդ գումարները ես ինչ հիշում եմ, քանի տարիներ շարունակ այդ գումարը միշտ էլ տվել են։ Ով ում պատայի տվել է, այն Սերժն էլ էր տալի, Ռոբերտն էլ էր տալիս, այն մեկն էլ էր տալիս, այն մեկն էլ էր տալիս, բոլորն էլ տալիս էին, մարդիկ փողը վերցնում էին, դնում էին ջեբները, գնում էին, ընտրում էին լրիվ այլ մարդու։ Էսի հենց այդ հարցն է, որ կարան վերցնեն այդ գումարները, բայց գնան ընտրեն լրիվ այլ մարդու։ Բայց մի բան է ընտրություններին գումար բաժաները, մի այլ բան է, որ այսպես բաժանում են այս հաստավզեր շներին, ու ասում են հելեք փողոցներ ու սկսեք հայոյել։ Բա այդ հայոյողներին չգնաս ասես, տո ես քո տուն ու տեղներ, քո ընտանիքներ, քո եղած չեղածներ, մի բան էլ ավել։ Դու ով ես, որ կանգնես վարչապետին կամ իր աջակիցներին քրֆես։ Մենք ստեղ պիտի նամուս թասիբ ձեռք բերենք ժողովուրդ։ Մենք պիտի հավաքվենք, մի քանի հոգի, պարտադիր չի բոլորը, հավաքվենք, ժողովրդի անունից գնանք պարոն վարչապետին տեսնենք ու ասենք նաև մեր խոսքը նաև հասանելի դարձնենք։ Փաշինյանը այս բանդայի դեմ չի կարա, ինքը խեղճանում է։ Բա ժողովուրդ, բա ես իմ ասածը էդ է, ինքը խեղճանում է, չէ՞։ Որը ինքը խեղճանում է ինչի համար, որովհետև այս ամբողջ ընթացքում, այս 3 տարիներում իր կողքը մենակ կանգնած էին դավաճաններ։ Երբ որ Վանեցյանը եկավ, չգիտես ինչի, ես միակն էի, որ այդ մարդուն տանել չկարողացավ, որովհետև ես նայում էի նրա աչքերին, ես հələ մի հատ ձայնագրություն էր, հələ ուզում եմ հիշեմ այդ ձայնագրության պահը, այդ ձայնագրությունը երբ որ ի հայտ եկավ, ես ասեցի ստեղ Վանեցյանի մատնախառը, այս ձայնագրությունը հենց ընենց չէր կարա դուրս գար, էսի Վանեցյանն է ստեղ մեղավոր, անցավ մի ամիս, թե 2 ամիս, ասեցին Վանեցյանը սենց քայլեր արեց հանում ենք աշխատանքից։ Ածի պետերը այնքան շուշուտ էին փոխվում, ոնց որ բանը նասկիլն էին, անընդհատ փոխում էին։ Ախր այտենց չի կարելի։ Քո կողքը եթե մարդ ես դնում, պետքա այնքան վստահված մարդ լինի, որ դու հանգարց չանցնի մի ամիս, մեկ էլ ասես վայ դեսի սենց քայլ արեց, սրան հեռացնում եմ։
Փաշինյանի կողքը կանգնած էին այդ 3 տարիներում դավաճաններ։ Ու ես կարծում եմ, որ հիմա ներկայիս իմ քայլական падգամավորների մեջ եւս այնքան դավաճաններ կա, որ մի հատ այսենց լավ թափ տաս, այնքան դավաճանություններ իրանց մեջից դուրս կգա, որ էլ ասելու չի։ Ես հիմա կարծում եմ, որ այդպես է։ Իհարկե չեմ ցանկանա տենց լինի, բայց տենց է փաստացի։ Պետք է առաջինը մաքրվի այդ համակարգը, դավաճանները պետք է մաքրվեն ու իր կողքը նենց մարդիկ պետք է կանգնեն, որ իրան ուժեղացնեն ժողովուրդ, մենք ժողովուրդս վերջապես պիտի կանգնենք վարչապետի կողքը, այդ եմ ուզում հասանելի դարձնեմ ձեզ, լավ գնաց Սյունիքի մարզ, պետք է ժողովուրդը հետևից գնար Սյունիքի մարզ, գնաց Արարատի մարզ, ժողովուրդը պետք է հետևից գնար Արարատի մարզ, Այս ժողովուրդը պետքա տեղյակ լիներ ու գնար իր կողքը կանգներ ամեն հարցում։ Մենք պիտի լինեինք նրա ուժը։ Ու պիտի լինենք նրա ուժը։ Որ այսենց ամեն մի լնգու լավաշ չփորձվի, ինչ որ մի հատ սխալ արտահայտություն անի կամ ինչ որ մի հատ սխալ բան խոսա։ Մենք պիտի լինենք նրա ուժը։ Բայց չեն ժողովուրդ, սենց տունը նստել գրելով մենք չենք կարա նրա ուժը լինենք։ Facebook-ով ակտիվ լինելով չենք կարա նրա ուժը լինենք։ Պետք է հավաքվենք, համախմբվենք ու գնանք ու մեր ասելիքը, մեր ամեն ինչը ներկայացնենք։ Ու էլի եմ կրկնում, քաղաքացիական, դուրս ենք գալիս քաղաքացիականի։ Լավ մարդ չի հասկանում Փաշինյանը ինչա մտածում սրա մասին, ժողովրդին արդեն գժվցրել է։ Ժողովուրդ ես չեմ հասկանում ինքը ինչա մտածում, ինքը երևի մտածում է, ասում է ժողովրդին մեկը մեկին չհանեմ իրար դեմ, որ ինքը երևի ամենաշատը վախենում է հենց այդ քաղաքացիականից, բայց քանի որ մենք ժողովուրդս դրանից չենք վախենում, մենք պատրաստ ենք ամեն վայրկյան դուրս գալու, ես մենակ նրան կոչ եմ անում, որ կողքի դնի այդ թավիշ հասկացողությունը կողքի դնի ու եթե մի օր է պահանջվում, կոչ անի ժողովրդին ու ամբողջ ժողովուրդը ծայրամասերից բռնած հաստատ համոզված եմ, որ կգան ու ներկա կգտնվեն։ Ու հաստատ ասում եմ ժողովուրդ, մենք հենց դուրս եկանք, իրանք ծակերն են մտնելու, որտեվ իրանք 70 հոգի են, մենք 7000 հոգի են, 70,000 հոգի ենք։ Այո, քայլերթով եթե պետք լինի, քայլելով մինչև բաֆրա պետք է գնանք։ Միանշանակ, ես ասում եմ, հələ հիշեք, ասում եմ հանրահավաքի ժամանակ, հələ հիշեք այդ տականքներին, ու հիշեք մեզ, երբ որ մենք հելանք հանրահավաքի, հա, հələ հիշեք այդ տականքները ոնց մտան ծակերը։ Իսկի մեկը ռիսկ չարեց, ելնի մեր դեմ, մեզանից մեկի դեմ, ասի գիտես ինչ կա, Փաշինյանը դավաճանա կամ սենցա կամ նենցա, որտեվ նրանք այդքան դուխ չունեն, նրանք տրապկեք են, նրանք ծախված մարդիկ են, հոգեպես են ծախված, նրանք հոգիները վաճառել են, հասկացեք, նրանք հոգիները վաճառել են, նրանք այն մարդիկ են, որ նրանցից վախենալ կամ չգիտեմ ինչ, ու ժողովուրդ ջան, այն մարդիկ են, ովքեր որ ունեն հարստություններ, Այդ մարդիկ պայքարում են իրանց հարստությունները չկորցնելու համար, իսկ այն աղքատ ժողովուրդը, այն նորմալ միջին ապրող ժողովուրդը, հասկացող ժողովուրդը միշտ եղել է վարչապետի կողքին ու այդպես էլ շարունակ լինելու է։ Որովհետև այդ ժողովուրդը հոգնել է այդ հարուստների կառավարված վիճակից։ Ձյան ջան, կազմակերպենք դուրս գանք, գնանք վարչապետի հետ հանդիպման, ով կգա, թող գա, ով չէ, իրեն գիտեն։ Միանշանակ, ես ասում եմ, կապի դուրս եկեք իմ հետ, ես էլ ինչքան ծանոթություն ունեմ, բոլորին կխառնեմ իրար,
բոլորովս մի 10 հոգի կհավաքվենք ժողովրդի անունից, կգնանք ներկա կգտնվենք, այնտեղ իր հետ կխոսանք, այս հարցերին լուծումներ կտանք։ Եթե նորից եմ կրկնում, վերջ չի տրվելու այս թավիշին, ես խոստանում եմ, այլևս երբեք ինտերնետ չմտնել, Facebook չմտնել ու երբեք այս եթերներով հանդերձ չգալ, եթե պետքա սենց լինի։ Եթե պետքա մի հատ պատասխան ստանանք, որ էդի մեր սրտով էլ կլինի ինչ-որ չափ, ես համաձայն եմ, կանենք նենց ոնց կասի մեր վարչապետը, բայց գնալ հանդիպել իր հետ պարտադիր պետքա։ Ու ամենաշատը գիտեք ինչի վրա ջղայնացա։ Նոր էլի ասեցի, բայց մի հատ էլ ասեմ։ Ուղեղիս մի մեջ չի տեղավորվում այդ լրփի, այդ քրչոտի, նայում ես դեմքին, լացդ գալիս է, այդ բոմժին, ոնց չասես բոմժ մի մարդու, երբ որ տարիներ շարունակ բոմժի կարգավիճակում ապրել է, ու այսօր ասում է ինքը դուռը ծեծեց, մենք իրա վրա դուռը չբացեցինք, ինքը զորով մտավ։ Այ փչացած, դու դուռը չբացեցիր, ինքն էլ քացով տվեց, դուռը ջարդեց, մտավ, հա։ Բա ոնց դրան չասես։ Ոնց չեթաս դրան տենա, այդ շուրնուխ մի հատ ժողովուրդ հիշացրեք էլի այդ գյուղի անունը չեմ հիշում, որ ժողովրդին հասկանալի լինի ում մասին եմ խոսում։ Այդ ագարակում էր որտեղ էր այդ չեմ հիշում անունը, շուրնուխ էր, ինչ էր չեմ հիշում։ Այդ դրա մասին է խոսքը։ Ասում է ես չէի ուզում ինքը գար, ինքը դուռը քացով բացեց մտավ։ Բա այդ տականքի ծնունդ։ Բա այդ որ մտավ։ Խի իրը տենց նկարներ անում կամ խի իրը տեն։ Չէ, նա այն մարդն է աղջիկ ջան, որ նրան մի հատ ասես մի մտեք, նա չի երբեք առաջ չի գա։ Ուր մնաց թե քո նման քրչոտը ասի մի եկեք, ինքն էլ առաջ գա, հա, ինքն էլ առաջ եկավ։ Ժողովուրդ, խի եմ վիրավորում ախր։ Վիրավորում եմ այդ տականքներին, որովհետև իրանք արժանի են։ Նայ ուրեմն տարիներ շարունակ ապրել է այդ կյանքով, այդ մարդը գնացել է, որ տեսնի ինչ պայմաններում է ապրում, որ վաղը մյուս օր մի հատ ձեռ մեկնի, մի հատ տուն առաջարկի կամ չգիտեմ մի բան օգնի, անի, ասում է ես չէի ուզում ինքը տուն մտներ։ Բա դրան ոնց չասես բոմժ։ Բա դրա հետ ոնց նորմալ խոսաս։ Դրան էլ առակ ախր, դրան էլ առակ։ Փողը տվիկ երևի ասեցիք բանը, կանի կամերայի դեմը սենց հաչա, բարը սրպությունըտ, այդ մարդը մտել է շեմըտ, դուրս ես եկե հետևից տենց բաներ ես հաչում։ Բա սրան եմ ասում, որ պիտի վերջ դնենք ժողովուրդ, չպիտի թողենք, որ դրա նմանները խայտառակեն մեր ազգությունը, մեր հայությունը խայտառակեն, բա այս սրան պիտի վերջ դնենք, իմ ասածը ընդամենը դա է։ Չպիտի թույլ տանք, որ բոմժերը գան ու մեզ փորձեն իշխեն, մեզ վիրավորեն, մեզ հայոյեն, մեզ չգիտեմ, ինձ ինֆակտ է խփում, անկեղծ է բռերով դեղ ես խմում եմ, ինձ ինֆակտ է խփում, ես չեմ կարողանում էլ։ Արդեն ենքան եմ ներվայնացել, որ տրայնիշնի ներվը սաղ բորբոքվել է, մի ամիս չէի կարողանում եթեր մտնեի, մի ամիս չէի կարողանում խոսայ։ Ասում եմ, հայոյում են մեզ ամբողջ ազգիս, հել ենք ոտի, մարդիկ էլի ասում են բանը, Փաշինյանը ասում է, ինչ է մտածում, ախպեր Փաշինյանը ինչ մտածում է, դա իրա գործն է։ Փաշինյանին ընտրել է Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին էլ իրավունք ունի որոշելու ինչ անի հետագա քայլը։ Պրիչոմ տուտ վարչապետը ինչա որոշել։ Այդ մարդիկ ապաշքարա վիրավորում են ձեր տուն ու տեղը, հայոյում են ձեր տուն ու տեղը, ինչ եք մտածում, էլի ասում եք վարչապետը ինչ է որոշում, վարչապետը ինչ որոշում է, լսեք ժողովուրդ, հայոյանքը ում հասցվել է, նա ինքն էլ պարտավոր է այդ հարցին լուծում տա, հայոյեցին վարչապետի տուն ընտանիքը, ձերբակալեց ԱՀԾ-ի միջոցով ձերբակալեց այդ տականքներին։
Դա հիմա վիրավորել են մեզ, հասկանում եք, վիրավորել են մեր արժանապատվությունը, վիրավորել են մեր ընտանիքին, հայոյել են մեր երեխեքին, նստենք ասենք վարչապետը դրան լուծում տա, բա մենք մեր խենք ապրում, մեր ինքնասիրությունը, մեր այդ ամեն ինչը, էլ խենք առաջ գնում, խենք ընդհանրապես քայլ անում, եթե պետք է նստենք սպասենք մեզ հայոյողներին վարչապետը ինչ պետք է անի Ինչ պիտի անեն, շատ տանեն ձերբակալեն, այդ ձերբակալելով ձեր հոգին կթեթևանա, բա չեթաս ասես, այ լրբի ծնունդ, որ դու ինձ հայոյում ես, վարչապետի աջակիցին հայոյում ես, իմ ընտանիք մտնում ես, իմ երեխուն մտնում ես, դու գլուխ ունես պատասխան տալու, լավ եթե թուլա ես չես կարում պատասխան տաս, լավ աղբերներ ունես, որ կարան քո համար վիզ վերցնեն գամ պատասխան տան, Գողական աշխարհի տղուն էլ բերես խառնես այս հարցի մեջ, կկանգնի կթքի ձեր երեսին, այլ լրփի վաստակներ։ Գողական աշխարհի տղեն եթե իմանա, որ դու ժողովրդին անվանում ես, քրվում ես կամ չգիտեմ, երեխուն ես հայոյում, կթքի վրեդ։ Ես էլ շատ լավ գիտեմ իրանց պատմություն, իրանք ոնց են առաջ գնում։ Իմ փառք Աստծո, իմ հերը, իմ պապը գողական աշխարհի մարդիկ են եղել։ Այդ ամեն ինչը շատ լավ գիտեմ։ Այդ հարց ու պատասխաններն էլ լավ գիտեմ։ Կթքեն վրեքներդ։ Ամենախոշոր թիքեն, որ կթողեն ձեր ականջի մի մասը կլինի։ Ուն մնաց թե մենք չկարանանք այդ հարցին լուծում տանք։ Այս ժողովուրդը ապրել է մի երկրում, ով զինվորի հաց է գողացել, ապրել է մի երկրում, որտեղ ծառայող տղեկը, նայեք հիմա ինչ եմ ասում ձեզ, ծառայող տղեկը այնքան ստորացված են եղել այդ իրանց չաստում, այդ իրանց ծառայության տեղերը, այդ երկրում ենք մենք ապրել, ժողովուրդ, այդ երկրում ենք ապրել, Այնքան ստորացված է եղել այդ ամեն ինչը, որ աֆիցերը կարացել է սովորական, ես նայեք հիմա ինչ եմ ասում, սովորական ծառայող տղուն բռնաբարի, Էդի Քոչարյանի ու Սերժի ժամանակվա բաներ եմ ես ասում, որ կարացել են մարդ կախեն ու նենց դասավորեն, որ ինքը իրան կախեց, կարացել են մարդ սպանեն ու դասավորեն, որ գործը փակվեց գնաց հարուստի լակոտ էր խփողը, վсё, անցավ գնաց այդ պատմությունը, էլ ինչ սպանություն, էլ ինչ բան։ Այ այդ երկրում եք ապրել։ Մոռ չմոռանաք Մանվելի տնից, ինչքան ուտելիք ու ինչքան սնունդ գտնվեց։ Ով արեց։ Փաշինյանը արեց։ Փաշինյանը չլներ, կիմանայիք, որ Մանվելի տունը զինվորի ուտելիքներն է, տուշոնկեքն է, չգիտեմ ինչերն է։ Կիմանայիք, չէի կիմանա։ Հարց ձեր մեջ չի առաջացել, այս հարցին էլի եմ անդրադարձել, ուզում եմ մի հատ էլ անդրադառնամ։ Ձեր մեջ հարց չի առաջացել Տարոն Մարգարյանը, լինելով քաղաքապետ այդ թվերին, լինելով քաղաքապետ, ոնց ունեցավ դղյակներ, սուպերմարկետ, տաքսի ծառայությունների կետ, հյուրանոց, որը մինչև այժմ կա, ոնց ունեցավ այդ ամեն ինչը մի հատ քաղաքապետ լինելով։ Ասում եք Փաշինյանը տվեց կանխավճար, տենց է կոչվում, կանխավճարներ տվեց այս ազգային ժողովի պատգամավորներին, բա ես հիմա ասում եմ ձեզ, չտար, լավ, օրինակը վերցնենք սենց, ես միտեղ աշխատում եմ, Ես իմ աշխատանքը լավ եմ կատարում, օրինակն եմ վերցնում, ես իմ աշխատանքը լավ եմ կատարում, ինձի պրեմիա են տալի, բա չտան, բա աշխատել եմ, ինձի պրեմիա չտան,
Բա այդ մարդիկ էլ պատգամավորներ են, նրանք մեր նման հասարակ այսպես չեն նստում, պրամո էֆիրներ անում ու բան ժողովրդին եսի մինչեր քարոզում։ Բա նրանք պատգամավորներ են։ Նրանք ահռելի մեծ գործ են անում։ Այո, եթե դուք տեղյակ չեք, նրանք ահռելի մեծ գործ են անում։ Ու նրանք արժանի են այդ պարգևավճարներին։ Արժանի են նրանք։ Որովհետև նրանք այդ ընթացքում, այդ ողջ պատերազմական ընթացքում, այդ ողջ ընթացքում այնքան ահռելի աշխատանք են անում, որ այդ պարգևավճարներին արժանի են։ Ուզում եք դրանից ձեզ ճղեք, ուզում եք մի ճղեք։ Այս վերջերս էլ մի հատ բան եմ լսել, ասում է ոստիկանության աշխատողների, ասում է ուրեմն այն մարդկանց աշխատավարձն է բարձրացրել, հələ լսեք սրանց ասածը։ Այն մարդկանց աշխատավարձն է բարձրացել, ովքեր որ այնտեղ Բաղրամյանում կամ չգիտեմ էլ Իրան են պաշտպանում կամ օգնում, այն ով որ հասարակ աշխատող է, իր աշխատավարձը չի բարձրացրել։ Բա հիմա հարց, ժողովուրդ ջան, լավ, ես ենթադրենք դեբիլ եմ, չեմ հասկանում, հիմա դուք ասեք այդ իմ հարցին։ Ուրեմն հասարակ ոստիկան հա, որ ամբողջ օրը այստեղ իրանց ոստիկանության այդ տեղում նստած է, հա, աշխատանք կատարում է, մենք խոնարհվում ենք նրանց արած աշխատանքի առաջ։ Ուրեմն նա էլ բարձր աշխատավարձ ստանա, այն մեկն էլ բարձր աշխատավարձ ստանա, որ կյանքի ու մահու կռիվ է տանում այնտեղ, որ ամեն ինչ կարա լինի իր հետ։ Բա տենց պիտի լինի։ Ոնց որ հիմա մատուցողն ու մենեջերը նույն գումարը ստանան, տենց բան կարա լինի։ Օրինակն եմ բերում։ Հոգնել ենք արդեն այս արտահայտություններից, ես ժողովուրդ, ուզում եք նեղացեք ինձանից, ուզում եք համարեք, որ սխալ եմ ասում, բայց ես ասում եմ այն ինչ որ կա։ Անիծվեր այն օրը, որ Վազգեն Սարգսյանը բերեց Քոչարյանին։ Անիծվեր այդ օրը քոքից, այսենց քոքահան եղած, անիծվեր այդ օրը ու ժողովրդի մի հատ այսենց սաղ ես ժողովրդի այդ ամեն ինչը Վազգեն Սարգսյանի ուսերինա, որ բերեց այդ տականքի ծնունդին դրեց վարչապետ, պրեզիդենտ, չգիտեմ ինչ, այդ էլ բերեց Սերժին, մի հատ էլ նստել էր ասում էր Քոչարյանը լավ մարդ է, Քոչարյանը սենց է, Քոչարյանը նենց է, անիծվեր այդ օրը, որ Վազգեն Սարգսյանը բերեց դրան, դրեց իշխանության։ Ու այդ դրանից եկավ այս ամեն ինչը։ Ասում են Փաշինյանը հողատույա, Փաշինյանը սենց է։ Տո դուք այդ հողերի տեղը անգամ չեք էլ իմացել։ Շուշիից այդքան խոսում եք։ Մեկը գնացել է Շուշի։ Այդ մարդը կանգնեց ասեց Շուշին դժգույն քաղաք է, Վսաղը դրեցիք քննադատեցիք, առանց հասկանալու, որ այդ մարդը ինչ նկատի ունի։ Շուշին դժգույն քաղաք է, նկատի ուներ, որ այդ Շուշիով մեկը չեք հետաքրքրվել, մեկը չեք գնացել, մի բան չեք բարելավել Շուշիում։ Այդ հողերը, ժողովուրդ, վաղ թե ուշ այս խոսակցությունը լինելու էր։ Վաղ թե ուշ այդ հողերը հանձնվելու էր։ Փաշինյանը չլիներ, Պուտինը լիներ, այդ հողերը մեկա, վաղ թե ուշ ինչ էինք մենք ուզում։ Մենք ուզում էինք էլի 30-40 հազար զոհել ունենայինք, ասեինք բանը հանգիստ նստեինք տեղներս, ասեինք դե մեր հողն է, էլի։ Հողերի համար 30 հազար տղա զոհ տայինք։ Ու բանը, այդ եմ ուզում հիշեմ ինչ արտահայտություններ արել։
Մտքից թե այնքան գրեցիք ժողովուրդ, նայում եմ մտքից թելը կտրվեց։ Ասում է մտածում ենք այդ զոհված տղեկի սենց եք մտածում, սենց է ձեր մտածելակերպը, այդ երեխեքին չհարգեցիք, այդ երեխեքի ծնողների տուն, ես խոհականատես մարդ եմ, մեր շենքում մի հատ երեխա կա, որ մինչև առ այսօր չեն գտնում այդ երեխուն, ոչ կա, անհայտ կորած այդ երեխեն, ոչ դիահերձարան գնացել են, դենկա արել են, ամեն ինչ արել են, գերիների մեջ չկա այդ ոչ միտեղ այդ երեխեն չկա, մեկըտ չեկավ, ասի, ինչի կարիք ունեք, ինչով ձեզ օգնենք, ինչ անենք ձեզ համար, սալուտներ էին գմփցնում, սալուտներ էին 40 րոպեանոց դրել, տորթ էին դրել, որ գնա գալիս է, միլիարդներ արժեր այդ տորթը, բայց Կոտայքի մարզից էիք, մեկը չեկակ այդ ԲՀԿ-ականներից, մեկը չեկավ ասի, ձեր ցավը տանեմ, ինչով օգնենք, ինչ անենք ձեր համար, սալուտն էլ խփեցիք, խեղճերը վապշե հուսահատվեցին, թե հուսահատված էին, վապշե հուսահատվեցին այդ սալուտների պատճառով, Էս էր մեր փաստորեն էս դուրս եկավ, էս սենց ենք մենք հարգում։ 5000 ընտանիք մնաց որբացած, 5000 ընտանիք, 5000 աղջիկներ մնացին տունը, 5000 սերունդ 5000 երեխեք կորցրեցինք ու 3-4 սատ սերունդ չկա այլևս։ Ու մենք կարևոր հարցը թողած, այդ երեխեքին թողած մենք մտածում ենք, ասում ենք Փաշինյանը հողերը հանձնեց, ահա հիշեցի, այդ էի ուզում ասեի, ասում եմ բանը, հողերը հանձնեց, ու բանը ոչ մեկի հետ չխորհրդակցեց, ոչ չխորհրդակցեց, այդ ականքներ, չկանգնեց մարդահազգային ժողովում, ասեց պետքա գնանք Լավրովյան պլանի, ցավոտ փող զիջումների, Նայրա Զորաբյանը հելավ, բան են, Էդմոն Մարուքյանը հելավ, են էլ խառնվան, չի կարա տենց բանը, ոնց կլնի տենց, սենց, Հիմա էլ դարան, իրանք մտածում են հողերի մասին, մենք ոչ մեկս չենք մտածում, Փաշինյանի աջակիցներն էլ էլի թշնամի են, թուրք են, ոչ մեկի մասին չեն մտածում, դուք սաղըտ մտածում եք, մենք սաղս չենք մտածում, հալա լլնի ձեր կերած կաթին, որ դուք մտածում եք, մենք վապշե չենք մտածում, բայց ոչ մեկըտ մի հատ հիվանդանոց դեպի համար չեք գնում, մի հատ չեք գնում ասեք զինվոր ջան, թևդ կտրածա, ինչի կարիք ունես, մի հատ ջուր տամ խմի գոնե, չեք անում, գնացել եք ընդեղ կանգնել եք, ու սկսում եք սենց մեծ խոսալ, մենք զինվորների գերիների մաս, տո դուք գերիներին չեք թողում, որ բերեն, դուք խոչընդոտում եք գերիների բերելուն, դուք էլ մի հատ էլ ասում եք գերիների մասին ենք մտածում, շատ ուժեղ եք մտածում, Աստված հասնի այդ ձեր մտածելակերպին, որ դուք տենց մտածելակերպ ունեք, գերիներին շատ ուժեղ օգնում եք, որ բերեն Հայաստան, Այս վերջերս մի հատ տարիքով մարդու հետ էի խոսում, ժողովուրդ, դասախոս մարդ էր, ուրեմն ինքը ինձ մի բան ասեց, ուզում եմ ձեր հետ էլ կիսվեմ այդ ամեն ինչով, ուրեմն ասում է, այդ հողերը, այդ 7 հողերը, էդի ես իմ անունից չեմ ասում, որովհետև ես այդ թվերին չեմ եղել, եթե եղել եմ երեխա եմ եղել, ես իմ անունից դա չեմ ասում, դա այդ դասախոսի ասածներն եմ ասում, Ուրեմն ասում է, այդ մարդը տարիքով մարդ է, այդ պատերազմներին էլ ներկա գտնվել է, ուրեմն ասում է, այդ 7 հողերը իրականում, պայմանագրորեն մերը չեն եղել, տարիներ առաջ պայմանագիր է կնքվել, որ այդ հողերը պատկանում են
ոչ թե պատկանում են, այլ հայկական է եղել ճիշտ է, բայց ինչ-ինչ պայմաններով, ստորագրությունով եւ այլն այդ հողերը հանձնված է եղել։ Ու երբ որ եկել են արդեն այս պատերազմի ժամանակ մարդիկ, իրանք ուղակի զորբայությամբ ասել են, չէ, այս տարածքներ պիտի գրավենք, էն էլ պիտի գրավենք, էն էլ պետքա գրավենք։ Ու տարիներ առաջ հանել են այդ մարդկանց իրանց տներից ու հողերը գրավել են։ Ու ասում է, հիմա էլ ասում է բանը, բա պտի մի ձև իրանց հողերը հետ վերցնեին, թե չէ։ Ես անկեղծ եմ ասում, ես չգիտեմ, ես չեմ հետաքրքրվել, չեմ ուսումնասիրել, չեմ, ես այդ մարդու խոսքն եմ ասում, բայց եթե անգամ այդպես էլ հա, կապ չունի ոնց է իրականում տեղի ունեցել։ Մեզ համար կարևոր էին մեր երեխեքը։ Ես չեմ ընդունել այն փաստը, որ մեր երեխեքը գնացել են այնտեղ զոհվել են, Ղարաբաղցիներն էլ եկել են ստեղ դալմաներից դուրս չեն եկել։ Ղարաբաղցիների որոշ մասն եմ ասում, ժողովուրդ։ Ղարաբաղցիների մեջ այնքան լավ մարդիկ կան, որ անձամբ ես էլ եմ ճանաչում, իրանք շատ լավ մարդիկ են։ Բայց բանը, մեծամասնությունը եղել են դրանք։ Անձամբ ես գնացել եմ, ասում եմ, ապեր, եկել ես, պատերազմի օրին, ասում եմ, բախի հետ չես եթում, խես եկես տե հյուրանոցում, թավալ գալի, խի չես հետ եթում, ասում եմ, գնամ ինչ անեմ, զենքի կռիվա, որ եթամ պատերազմա, գնամ զոհվեմ իմ երեխեքին ով ապայելու։ Բա այդ խի այդ մեր երեխեք չէին, դուք էլ տենց բան էիք, հա, լավ տենց տղեկ էիք։ Մեր երեխեքը կարային զոհվեին ձեր հողերի համար, դուք էլ կարայիք գայք հստեղ Երևանում ձեզ պայիք շփացածների նման, դալմաներից դուրս չգայիք, վարսավիրանոցներից դուրս չգայիք, մի հատ աղջիկ կար եկել էր ստեղ ասում էր, բան ուզում եմ գնամ մազերս լցնեմ, ու մոտ խորհուրդ կտակ գնամ բանը մազերս կպցնեմ դնեմ, վարսավիրանոց էր մտեղ խոսում էր այդ, պատերազմի ժամանակ եմ ասում, այն ինչ որ ասում եմ, պատերազմի ժամանակով եմ ասում, մեր կողքի շենք Ղարաբաղցի ընտանիք էր եկել, ասում է, բանը, ով ինչ հագուստ ուներ, դնում էր ու նորմալ հագուստներ, վա, ես էսի իմ երեխուն չեմ հագցնի, իմ երեխեն սենց բաներ չի հագնում, անշնորհակալությունը այդ մարդկանց մեջ սերմանված է, ուզում եք նեղացեք, ուզում եք մի նեղացեք, որոշ մասին է խոսքս, բոլորին չի վերաբերվում, մեծամասնությունը այդպիսին է, անշնորհակալ ու չգիտեմ ինչ, զինվորի հետ եմ անձամբ ես խոսացել, այդ տղու անունը Արսեն է, Արսենի հետ խոսացել եմ, ասեցի Արսեն ջան, ոնց է անցնում եւ այլն, ասում է ձյան ջան, ծառից մի հատ խնձոր պոկեցինք, ծառից մի հատ խնձոր, ասում է էլ ոստիկանություն կանչեց, էլ սաղին խառնեց իրավ, մի հատ հաշիվ չառա, որ հակս զինվորական զգեստ է, դա ասում է հաշիվ չառավ, բա ատենցի առաջ, դուռ ենք բացե, բանալիները տվել ենք ձեռները, հագուստով, ուտելիքով, սնունդ, ասկի մենք մեր տունը, ժողովուրդ, անկեղծ բան եմ ասում, ուզում եք հավատացեք, ուզում եք մի հավատացեք, մենք մեր տունը այս կանֆետի եղած ինչա, կանֆետ չենք ունեցել, բայց կիլոներով առած ճանապարհել ենք իրանց տները, այդ անշնորհակալ մարդկանց տները, այդ մարդկանց տները ծայրամասերում տուն է իր առաջարկում, ասում էր ինձի խոսք են տվել, որ Երևանում, կենտրոնին մոտիկ լինի, աղբերի ինչ տարբերություն, այդ ժամանակներում ընենց օրեր էր, որ մենք պատրաստ էինք նաև պատվալներում, մենք մեր տներից կարայինք իջնեինք, գնայինք բունկերներում մնայինք, որտեղ պատերազմական իրավիճակ էր, ինչ կարևոր էր, որտեղ կգնայիր, ինչ կանեիր, ինչ պայմաններում կապրեիր, ու այսօր մենք տենց 30 տարի շարունակ, նայեք ինչ թիվ եմ ասում, հատկացվել է մենք աշխատել ենք, մեր եկամուտները հատկացվել է Ղարաբաղի համար, ինչ աշխատել ենք, այդ ողջ աշխատավարձները, այդ տոկոսները, այդ ամեն ինչները, այդ 50-50-ները, չգիտեմ ինչերը, սա հատկացվել է Ղարաբաղին,
Սաղ այդ դրա համար է Ղարաբաղցիները այդտենց շենքեր ունեին, այդտենց բնություն ունեին, այդտենց ամեն ինչ ունեին, որտեվ ստեղծել էին։ Կուրորտնի տեղ էր արդեն համարվում, ով գալիս էր գնում էր Ղարաբաղ։ Իսկ մենք մեր Հայաստանում ոչ մի բան չենք ունեցել։ Փաշինյանը եկավ ճանապարհները նոր սկսեցին սարքել։ Եկեք այդ մարդու լավ արածները չմոռանանք։ Այդ մարդը Երևան-Եղվարդ ճանապարհը Աբովյան Եղվարդ ճանապարհը ներողություն շփոթվեցի։ Աբովյանից Եղվարդ ճանապարհը այդ աշտարակի կողմ դեպի տարիներ շարունակ փողեր էին հավաքում դրսից, հələ հիշում եք, ակ բաներ էին անում, որ Սփյուռքից ով ինչքան փող կուղարկի, որ ճանապարհներ իբր թե սարքեն։ Տարիներ շարունակ այդ ճանապարհը չսարքվեց։ Փաշինյանը եկավ այդ ճանապարհը անենց սարքեց, որ Էլդուսուս մարդիկ հիմա այդ ճանապարհով գործել են գնում, գալիս են։ Իսկ իրանք տարիներ շարունակ այդ ճանապարհ ու իմիջիալոց ասեմ, ասֆալտները խփելուց, եթե ընդհանուր չեն խփում, մաս են խփում, այն մնացած ընդհանուրի գումարը դնում են իրանց ջեբը։ Դրա համար էլ իրանք այդ ասֆալտների փողերից այնքան դրեցին ջեբները, այնքան դրեցին այդ Սփյուռքի հաշվին, այդ դրսի ապրողների հաշվին։ Այնքան դրեցին ջեբները, որ դրա համար էլ այտենց հարստացան ու չգիտեմ ինչերի տեր դառան։ Ժողովուրդ, մի խոսքով, մենք չենք ուզում վերադառնանք այդ անցյալ կյանքին, այդ թշվառ կյանքին, այդ դժգույն կյանքին, այդ դժբախտ կյանքին, այդ խոսքի իրավունք չունեցված կյանքին, արժանապատիվ չապրած կյանքին, ինքնասիրություն չունեցած կյանքին, մենք չենք ուզում վերադառնանք։ Մենք տարիներ շարունակ զրկված ենք եղել այդ ինքնասիրություն ասվածից։ Եկեք չմոռանանք այդ տարիները։ Եկեք չմոռանանք այն տարիները, որ Սաշիկի տղեն մի տեղ ելներ, այդ ռեստորանը հիմքից փակվում էր։ Ինչա թե Սաշիկի տղեն է։ Նա այդ Գոնսալեսը, ինչա այդ կոչվածը Գոնսալես։ Չմոռանանք ինչքան փողեր էր ծախսում սաղի վրա։ Մենք չենք ուզում վերադառնանք նախկին իշխանության որևիցե մեկի կլանին։ Մենք ուզում ենք մեր երկիրը ավելի ծաղկի, բայց այդ ծաղկելու համար մենք պետքա բոլորս մի մարդու նման ոտի կանգնենք ու առաջ գնանք, առաջ շարժվենք։ Չպետք է թողենք, որ մեր ինքնասիրությունը ոտնահարեն։ Մեզ հայոյողներին մենք պիտի պատժենք ամենախստագույն ձևով։ Մեր ընտանիքներ մտնողներին պիտի ամենադաժան ձևով պատժենք։ Չենք կարա թողենք, որ մեզ այսենց տրորեն անցնեն գնան։ Դիանա ջան, իսկ երբ եք անխատեսում հանդիպում վարչապետի հետ, մոտակա օրերս հավաքվենք ժողովուրդ ջան, ես էլ ինչքան ծանոթություն ունեմ, բոլորին կխառնեմ իրար, հավաքվում ենք մի մարդու նման 10 հոգով, 15 հոգով, խնդրում ենք վարչապետին, որ նա եթե չեն էլ կարողանա օգնել մեզ, որ նրա հետ հանդիպենք, մենք կգնանք օրերով այնքան կկանգնենք, մինչև վարչապետին տեսնենք, բայց մենք պետքա հանդիպենք նրա հետ ու մենք պետքա խոսանք այս ամեն ինչի մասին, որովհետև մենք դեմ ենք այս թավիշին, մենք պետքա այդ ամեն ինչին լուծում տանք։ Ժողով ջան, էներգիա սպառվեց, բոլորից շատ սիրում եմ, ուրախ էի, որ ինձ հետ հավասար եթերի մեջ էիք, կհանդիպենք արդեն ու կփորձենք ռեալ այս հարցերին քննարկում տալ։ Նաև կարանք հանդիպենք, ինչի՞ չէ, նաև կարանք հանդիպենք այս աջակիցներով, նստենք մի սրճարանում, հա, այս հարցերին լուծումներ տանք, մի հատ բոլորս համախմբված մի հատ որոշենք մեր հետագա անելիքը ու դրանից հետո արդեն տեսնենք ինչա լինում։ Բայց իմ կարծիքով լավ առաջարկ եմ անում հիմա բոլորիդ, ով որ ցանկանում է գրի ինձ, բոլորս կհավաքվենք միտեղ, մի սրճարանում կնստենք, համ կշփվենք, համ կծանոթանանք, ռեալ համ կխոսանք, կզրուցենք ու կանցնենք առաջ։
Բոլորիդ շատ սիրում եմ, պաչիկներ բոլորիդ, կհանդիպենք, կխոսանք։